որ դրվում է հայոց միակ պետական գործչի Սուրբ Տրտատի նրա տիկնոջ աշխենի և խոսորդների, որոնք որ սուրբ են հրճակվել նրանց հիշատակ։ Ես ուզեմ, որպեսզի այսօր իր հովական խոսքը ասի տարիքով ոչ ավակ, բայց կարգով ավակ դեր հազար։ Ընտրեմ տվերջը։ Ներքևից կարող ես, եթե դժվար չկա։ Միապես հարգելի ուխտավորներ, ձեր բոլորի անունից ողջունենք և շնորհակալություն ասենք Վայքի Սուրբ Տրտատ եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Սեփուրին, որ այսպես ջեր սրտով ուրախությամբ մեզ դիմավորեց, մեզ հյուրընկալեց, և դեռ այստեղ ենք քաղցր ժամանակ անցկացնենք հայոց այս գեղեցիկ սրբավայրում, մենք հեռուճամբ եկել ենք, որպեսզի աստվածային շնոր այստեղ վայելենք։ Այսօր Սուրբ Տրտատ արքայի օրն է։ Դեք, այս տեսակ պատշաճ, այս տեսակ եկեղեցի Սուրբ Տրտատին, այստեղ ամեն բառը, կարծեք թե հնչի և որոտա։ Ամեն բառը ամենոսը։ Եվ այլ այսօր Սուրբի հիշատակին այսպեսի եկեղեցի։ Սիրելի ուխտավորներ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, Սուրբ Տրտատ թագավորը մանկության տարիներին մեծ ընտանեկան դժբախտություն ապրեց, բոլորս լավ գիտենք, որովհետև դավադրաբար սպանեցին նրա հորը հայոց խոսով արքային, և փոխադարձ ընտանիքները բնաշնջելուց հետո Տրտատ մանուկը նախ Կեսարիայի փախցվում, այնուհետև հասցվում է հռոմ։ Գիտեք, դարեր առաջ կարգը այսպես էր, թագավորի տղան թագավոր էր, դրա համար կապ չունի, թե որտեղ էր այդ երեխան, ինքը գահաժառանգ էր, դրա համար դրսի պետություններում սա շատ լավ իմանալով այսպիսի գահաժառանգներին պահում խնամում էին, որպեսզի մի օր վերադարձնեն օրենական գահը գրավելու։ Գիտեք, հռոմեական կայսրությունը հեթանոս էր, և այս մանուկը մեծանում է հեթանոս միջավայրում, և ինքն է հեթանոսը լինում, և այդպես, երբ որ իր հասակի չափին է արդեն հասնում, արդեն պատրաստ է լինում ստանձնելու իր օրենական գահը, հռոմեական կայսրի հետ կատարված մի դեպք է սրան ավելի ուժ է տալիս, որովհետև մի ապստամբության ժամանակ Դիոկլետիանոս կայսրին հրավերք է արվում մի իշխանի կողմից, որ փոխարենը զորքերը իրար կոտորեն, ես և դու մենամարտ ենք, և որս հաղթեց նրա զորքը թող հաղթական համարվի։ Այսպիսի մենամարտից հրաժարվել ամոթալի պիտի լիներ հռոմեական կայսրի համար, բայց այդպիսի աշտահակ մի զորահրամանատարի հետ էր կասկաց ուներ Դիոկլետիանոսը, որ չկարողանար մենամարտեր և իր պետությունը և իր զորքերը խայտառակ պատմություն կրել։ Շատ անհանգիստ իրադրություն էր, շուտով կայսրին ներկացրեցին հայոց գահաժառանգին, Տրտատին, նա ամեհի ուժ ուներ, օլիմպիական խաղերի չեմպիոն էր, և նրա ամեհի ուժը և զորությունը շատ տեղեր դրսևորված և ցուցադրված էր, այստեղից էլ գիտեին Տրտատի մասին, և լսելով կայսր այսպիսի հզոր պատերազմիկի մասին ուրախանում է, և անձամբ իր զենքու զրահը հակցնում է Տրտատին, և խոստանում է, եթե դու հաղթեցիր, իմ կայսրության մեջ իմ աթոռին հավասար քեզ կդնը, որտեղ շատ կարևոր վճռական ճակատամարտ պիտի լինի։ Եվ այսպես Տրտատը մտնում է ճակատամարտին և հաղթում է գոթերի իշխանին և սպանում նրան, և հաղթանակը
Պաստորեն հաղթանակ է տանում Հռոմեական կայսրի համար։ Այսպիսի հաղթանակից ոգևորված նաև Հռոմեական կայսրը մեծ զորք տալով կրթատին ուղարկում է Հայաստան, որպեսզի գա եւ իր օրինական շահը բարձրանա եւ ժառանգի։ Բայց պատմական պատմիչների մեջ շատ տեղեկություններ կա, որ թերևս այս վերջի գալուստից առաջ, որտեղ ունեցավ 288 թվականին մեր թվարկության, դրանից 14 տարի առաջ, 274 թվին մի անգամ եկել էր եւ չէր հաջողվել։ Ուրեմն անցել էր 14 տարի։ Եվ ամենայն հավանականությամբ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը տրթատին ուղեկցել էր նաև 274 թվականին։ Եվ 14 տարի արդեն արքունիքում հավատարիմ դրվին։ Եվ տրթատ արքան, երբ որ 288-ին գալիս էր, այս անգամ գործը հաջողվում էր, եւ նրան հաղթություն տանելով, ժողովուրդ արդեն բնականից ընդունելով տրթատին, այսպիսի մի իրադրության, հաղթական իրադրության մեջ, նա արևմտյան սահմաններից մտնում է Հայաստան, գալով բազմելու իր օրենական գահին, եւ ահա ուզում է շնորհակալություն հայտնել հեթանոսական կուրքերին, մասնավորաբար Անահիտ Աստվածուհուն։ Եվ այն ժամանակ է ծագում են ծայրմեծ վիճաբանությունը, որ Գրիգոր Լուսավորչի եւ տրթատի մեջ տեղի ունեցավ։ Գրիգոր Լուսավորչի ուժը համեմատելի չէր տրթատի։ Տրթատը հռչակավոր հրամանատար է, տրթատի ձեռքի տակ է մի մեծ զորքերի բազմություն, տրթատը հաղթանակներ տանելով գնում է բազմելու գահին, իսկ Գրիգոր Լուսավորիչը գրագետներից մեջ ուսերը պիսր բառը մեզ ավելի հասկանալի է գալիս։ Գրագետներից մեջ կրթված 5-6 լեզուի էր տիրապետում, և քրիստոնյա ուղղուցուցով քրիստոնյա, Հիսուսի հավատարիմ հետևորդ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը տրթատի արքունիք մտել էր, որ հորենական դավաճանության խարանը սրբեր իր ճակատը։ Եվ ահա երզնկայում պատահում է այս վիճաբանությունը, երբ որ տրթատին նկատել են տալիս իշխանները, որ քո հավատարիմ գրագիրը քո խոսքին չի ենթարկվում։ Տրթատի համար անհարմարություն էր սա, և կանչել տվեց իր գրագիրին, և սկզբից հորդորեց, որ կուրքին երկրպագի։ Եվ բնականաբար Գրիգոր Լուսավորիչը հրաժարվեց։ Այնուհետև արքայական հրամանով հրամայեց Գրիգոր Լուսավորիչը դարձյալ հրաժարվեց։ Այնուհետև սպառնաց Գրիգոր Լուսավորիչը դարձյալ հրաժարվեց։ Եվ խոսքի մեջ շատ ավելի ազդու էր Գրիգոր Լուսավորիչը, քան տրթատարքան։ Տրթատարքան ազդու էր ուժով, ազդու էր զորքերի բազմությունով, պետական մեքենայով, բայց Գրիգոր Լուսավորիչը ազդու էր հոգով, Սուրբ հոգով, հաստատուն հավատքով, աստվածային շնորհքով ու առաքինությունով, որպես իրենց խնջույքը չվերածվեր դատաստանական տանջանքների, մի օրվա հրավայեց բանտարկել Գրիգոր Լուսավորչին, և հաջորդ օրը ատյան նստեց, կանչեր տվեց, և սկսեց տանջել ու չարչարել Գրիգոր Լուսավորչին։ 12 տեսակի անլուր տառապանք տալուց հետո, երբ որ լսեց, որ Գրիգորը Անահիտ Պարթևի իշխանի զավակն է, ով դավադրաբար սպանել էր իր հորը, այլևս տրթատ արքայի համար ոչ մի ուրիշ տարբերակ չկար, Արտաշատի գուբ հրամայեց նա, որտև Արտաշատի գուբը այդ ժամանակվա մեր պետության մեծ հայքի ամենադաժան բանտախոսն էր, դա իրականում ոչ գերեզմանի փոս էր, գերեզմանի փոսից ավելի սարսափելի էր, որտև օձերով էր լեցուն այդ փոսը, և ամենաբարդ հանցագործներին նետում էին այնտեղ
եւ նրանք մի քանի օրերի մեջ օծերի խայթոցից ոչնչանում են եւ այդ տխմի գմի մեջ շատ արագ մեռնում ու ոչնչանում են Արտաշատի գում հրամայեց ստրթած թագավորը Սուրբ Գրիգոր Լուսավորիչը Լուսավորիչը նետվեց 288 թվականին անցան 13 տարի Հայաստան փախեփախ եկան 70 կույսեր, որոնցից 37-ը հասան մինչև վաղարշապատ մայրաքաղաք։ Եվ հռոմեական Դիոկլետիանոս կայսրը հետապնդում էր այս կույսերին, որտեղ ուզում էր դրանցից մեկի հետ ամուսնանալ, իսկ աղջիկը հրաժարվեց իրենից։ Նրա անունը Հռիփսիմ էր։ Այս եկեղեցու մեջ Թող Սուրբ Հռիփսիմեի անունը բարձր հնչի։ Որովհետև նա Աստծո զորքերի երկրորդ դեսանտն իջած Հայաստան։ Այս անգամ էլ Փափկասյան աշխարհի գեղեցկուհի մի օրիորդ ուխ տարած Հիսուսին ծառայելու մինչև կյանքի վերջը կուսակրոնությամբ Եվ այս գեղեցկուհ ուխտը կամենում էին խախտել նախ հռոմեական կայսրը Դիոկլետիանոսը Եվ այնուհետև հռոմից փախեփախ հասան վաղարշապատ քանի հազար կիլոմետր ճանապարհ կտրելով բայց չկարողացավ խուսափել որովհետև գրությունը իրենից առաջ հասան վաղարշապատ եւ հիմա էլ հայոց տրթատարքան շատ արագ գտնելով Հռիփսիմյանց կույսերին տեսնելով չքնախ գեղեցկուհու չնաշխարհի գեղեցկությունը Սուրբ Հռիփսիմե կույսին այս անգամ էլ սա Մոլության դարձյալ կրկնը մոլության որտեղ դա սեր չի ամուսնացած տղամարդը այլևս սրբությամբ պիտի իր ընտանիքով ապրի եւ եթե որը ամուսնացած տղամարդ մոլության կպղծվի ուրիշ մի երիտասարդ գեղեցկու տեսնելով ուրեմն իգի չար եւ քիչ չափա կմտնի Այս անգամ էլ հեթանոս արքան ուզեց Հռիփսիմեի մեր տրթատը ուզեց իրեն կրության առնել։ Հռոմից Դիոկլետիանոսից խուսափած գեղեցկուհին իր ուխտը ամուր եւ հաստատ պահած չնաշխարհի կայն հավատացյալ քրիստոնյան բնականաբար պիտի մերժեր նաեւ տրթատին։ Բայց ոչ միայն մերժեց, Այն այն Սուրբ Հոգով լցված առնաբար պայքարեց։ Հայսմալուրքը այսպես է մեզ ներկացնում Սուրբ Տույս Հռիփսիմեի պայքարը տրթած արքայի հետ, որտեղ առավոտից մինչև գիշեր պայքար տան։ Հերիք չեր Հռոմի փորձությունը, հերիք չեր ճանապարհի տանջանքն ու տառապանքը, հերիք չեր խղճուկ առօրյայի օրվահացի կարիքավոր վիճակը, նաև հիմա Եվս մեկ անգամ թագու առաջար եւ ամբողջ օրվա պայքար եւ ամբողջ օրը հաղթել Սուրբ Հռիփսիմե։ Մանրակրկից պատմիչը մեզ տեղեկացնում է, որ մի քանի հարված խփեց տրթատին եւ տրթատը ուժասպառ գետին գլորվեց։ Եվ այն գեղեցկուհի մեղ օրիորդը հաղջելով Մայրաթոմի տեղից մինչև Սուրբ Հռիփսիմե վանքի տեղը գնաց, հարձակվեցին, հոշոտեցին, որքան հոտ ուներ այնքան տեղից մարմինը կտրատեցին եւ մի քույր դարձրեցին։ Տրթատը խելքի չեր գալիս տեղ, որովհետեւ առավոտյան, երբ որ մոտեցավ, որ պատմեն Հռիփսիմեի մասին, նա մտածեց, թե ողջ է չքնաղ գեղեցկուհին, բայց երբ որ տեղեկացավ, որ Հռիփսիմեն այլևս հոշոտված է եւ ընդամենը գույտի վերածված
Նա դիվահարվեց եւ հոգի չկարողացավ այդ շարշար դիմադրել աստվածային շնորհների առատության եւ դիվական գործերի մոլեգնության։ Նա դիվահարվեց, խախտվեց հավասարակշռությունը իր հոգուց, նա սկսեց խրխրացնել, փրփրացնել, գոռալ, աղաղակել, չխոտել մարմինը, փախավ մացառների մեջ, խոզերի նման խրխրացնում էր եւ շատ անտանելի տառապանքի ու տանջանքի մեջ էր։ Իր հետ դիվահարվեց ամբողջ զորքը եւ ամբողջ ժողովուրդը անորոշության, վտանգի։ Ես անցյալ օրը մտածում էի, քանի օր պիտի դիմանար պետությունը դիվահարված արքային այս առնաշփոթին։ Չէ՞ որ ամբողջ պետությունը ղեկավարվում է արքայից, եւ եթե արքան դիվահարվեց, եթե արքան խրխրացեց, փրփրացեց ու բացառների մեջ կենդանիներից չտարբերվեց, ապա ինչպես պիտի լիներ պետության վիճակը։ Եթե շատ անտանելի դրություն է, եւ դրա համար իր հետ շատերը դիվահարվեցին, եւ ահա Խոսրովի դուխտ թագավորի քրոջը 5 անգամ երազը կրկնվեց, գնացեք եւ Գրիգորին հանեք Արտաշատի ումից։ Բնականաբար առաջորդ ուշադրություն չդարձրեցին, երկրորդ, երրորդ, հինգերորդ անգամը սպառնաց։ Ձեզ եմ ասում, դուրս հանեք Գրիգորին Արտաշատի ումից։ Պատմեց անհանգստացած, ասելով գնացեք, տեսեք, միգուցե ողջ է։ Եվ գնացին Գրիգոր Լուսավորչին հանեցին, բերեցին։ Հաղթանակած Գրիգոր Լուսավորիչը, մահվան խորվիրաբի փոսից, օձերի կարիճների այն զնդանից դուրս եկավ եւ ամբողջ հասակով վեհ, սուրբ, արժանավոր եւ աստվածային ճշմարտությամբ ափեյապ լծված կանգնեց հայոց ազգի առաջ։ Տրթան արքան ծնկեց, սողեսող մոտեցավ Լուսավորչին, որովհետև տանջվելով տառապում էր հոգեկան այն ցավերից, եւ խնդրեց բժշկություն։ Գրիգոր Լուսավորչը ծնկիչավ Հիսուսի առաջ, աղաչեց տիրոջը եւ հրաշք կատարվեց։ Սուրբ տրթատ արքան բժշկվեց, վերափոխվեց մի տեսակ, փոխեց հեթանոսությունը եւ դարձավ Հիսուսի հավատարիմ զավակներից ու գարներից մեկը։ Մեր տրթատ արքան օրինակ է հեթանոսության, կրապաշտության մոլեգնած, բազմաթիվ չարիքներ գործած, ասու պատժի դակնկած եւ զղջացած եւ տիրոջ առաջ ներկայացած Հիսուս անձնավորությամբ։ Ավասիկ այսպես դարձի եկավ Սուրբ Տրթատ արքան, հոգով սրտով դարձավ քրիստոնյա։ Լուսավորչին ուղարկեց, որ ձեռնադրվի եպիսկոպոսապետ եւ վերադառնա, որովհետեւ պետք էր, որ Հիսուսից եկած ձեռնադրությունը հասներ Սուրբ Գրիգոր Լուսավորչին։ Գրիգոր Լուսավորիչը ամբողջ հայ ազգին դարձի բերեց եւ քրիստոնյա դարձրեց, բայց ոչ մի մարդու չմկրտեց, ոչ մի սուրբ ծեղան չհաստատեց, մինչև Հիսուսից եկող շնորհը հասավ իրեն, ձեռնադրվեց Կեսարիայում եւ վերադարձավ ու մկրտեց Տրթատ արքային Արածանի գետի ջրերի մեջ, եւ ամբողջ ժողովուրդը մի քանի օրերի մեջ միլիոնից ավել մարդ մկրտվեց։ Մեծ հանդես եւ ուրախություն եղավ հայոց աշխարհում, եւ այս երկու սուրբերը լծվեցին քրիստոնյա Հայաստան կազմակերպելու աշխարհում։
Ուրեմն աշխարհում ի հայտ եկավ նոր երևույթ. Քրիստոնյա պետություն. Եվ հիմնադիրը Սուրբ Տրդատ եւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ. Ասում է Գրիգոր Լուսավորիչը դպրոց բացեց, սկսեց սովորեցնել եւ այնտեղ առաջին աշակերտը ինքը Տրդատ արշակունի մեծ արքան է. Եվ Տրդատ արքան աշակերտի ուշիմությամբ սովորեց Աստծո պատվիրանները եւ գիրառեց մեր երկրում։ Գիտեք, այդչափ հեշտ չէր, ստահակներ շատ կային, ովքեր պիտի Գրիգոր Լուսավորչին դիմադրեին եւ տարատեսակ փորձեին հակառակվելու հակառակություն դրսեւորեն, բայց Տրդատ արքան ստահակներին սաստում էր եւ իր կյանքը որպես բացառիկ ավետարանի հրաշ, որպես Տեր Հիսուս Քրիստոսի ներողամտության եւ ողորմության երևույթ իրականություն ներկայացնում էր բոլորին եւ բավական արագ կերպով հեթանոսական Հայաստանը դիվապաշտության խավարից լուսավորվելով դարձավ քրիստոնյա Հայաստան։ Քրիստոնյա Հայաստանը երկու հերոսություն ունի՝ Սուրբ Տրդատ եւ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ։ Եվ մենք երկար ճամփա կտրելով ներկայացան Սուրբ Տրդատի այս որոտացող եկեղեցում։ Մենք մի շաբաթ առաջ եմ Գրիգոր Լուսավորիչ գնացի, մեր ուխտը արեցի Աստծո Լուսավորչի բարեխոսության խնդրելով քրիստոնյա Հայաստան։ Հիմա աստվածային հրամանով հայ առաքելական Սուրբ Եկեղեցու օրացույցի կարգավորմամբ անկախ մեր կանքից այսօր մենք ուխտավոր եղանք եւ շտապեցինք Սուրբ Տրդատ, որպեսզի մեր ուխտը թերի չմնա։ Լուսավորչից խնդրել ենք, Տրդատից էլ Լուսավորիչը, որ չկարողացան լցնել, շատ չզարմացան, բայց որ Սուրբ Տրդատներ չկարողացան լցնել, սիրելի ուխտավորներ, այդտեղ երևաց մեր թույլ ծույլ ներքինը չընկալող խորհուրդը, Լուսավորչի ու Տրդատի գործը, չընկալող մեր բնույթը, Հայաստանի միակ Սուրբ Տրդատն է այս եկեղեցի, ո՞ւր է այս ժողովուրդը, ո՞ւր է, արհամարենք, կարհամարվենք Աստծուց, եկեղեցին առանց հետ են որոշում է, մենք էլ որ բարձրենք խոսում մի քիչ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, այո, իմ սիրտը տխուր է, բայց մեր կարողության չափն է, մենք չենք որոշում, Աստված ինքն է որոշում, մեր հանդիմանությունը, մեր կամքը չկատարելու հարցը չէ, հայ քրիստոնյային վայել սրբության կենցաղավարությունը պահանջն է Աստծուց, Աստված է պահանջատերը, Աստված է մեզ կյանք տվել, բոլորին Աստված է կյանք տվել, շատ բան կասել, շատ, աղաչում եմ, որ Աստծո հոգին բոլորիս ասի, որտեղ համոզողը դարձի բերողը, պատժողն ու խնայողը, ներման ողորմություն սփրողը մեր տերն է, ու մենք հավատում ու պաշտում ենք մեր Տիրոջը, Հիսուս Քրիստոսին, եւ Սուրբ Հոգի Աստծու, եւ Հայ Աստծու հավիտենք։
հավանական, ամեն ինչի առաջին։ Դրա համար գիտակցելով այսպիսի ճշմարտություններ, որ մեր մանկուց, մեր ծնողներից ենք սովորել, մեր ծնողները ամեն մեկից ծննդյան ժամանակ ասեն Աստված մեզ զավակ պարգևեց։ Հիմա մենք պարգևում ենք Աստծուն, եւ մենք մեր զավակների ծննդյանը շատ լավ հասկանում ենք, որ Աստված է զավակներին պարգևեց։ Ուրեմն Աստված մեզ կյանք է պարգևել, մենք էլ անցողիկ մարդ ենք այստեղ։ Ինչ հասցրեցիք անել մինչև հիմա։ Ես հայտնում եմ, որ նայում եմ սպիտակած արդեն մազերը, համաճում եմ քան ներողությունը Աստծուց։ Շատը ստացա, քահանայության պատիվ ստացա, հավատալու շնոր ստացա, Աստվածաշունչ մատյանը ստացա, մայր եկեղեցու սրբազան ավանդությունը ստացա, գանձերը հավիտենական, որ պահված էին մեր անար։ Եվ մենք ինչ արեցինք, աշխատեցինք, մի մնասը 10 դարձնելու աշխատեցինք, մի քամքարը 5 դարձնելու աշխատեցինք, գոհենք մեր արածից, կարվենք գոհունակության, մի օր աշներս փակել տիրոջ առաջներ գանա, ոչ, ես գոհ չեմ, դրա համար աղաչում եմ, որ Տերը ներիմ են բոլոր թուլությունը, ծուլությունը, վախկոտությունը, երկչոտությունը, անտարբերությունը, թողների Տեր, ում է շրաճան, գործելու, տիրոջ կամքը կատարելու, և այս ժամանակավոր կյանքից հետո անմահություն ժառանգելու և հավիտենական կյանքը վայելելու։ Թող Աստված ամենքիս արժանացնի, շնորհ սեր և խաղաղությունը ձեզ ընդամենեսյանը, ամեն։